Ոստիկանության անձնագրային և վիզաների վարչությունը հերքում է լուրերը, թե անգործության են մատնվել ու փաստի առաջ կանգնեցրել Հայաստան ժամանած զբոսաշրջիկներին։ Սոցցանցերում օգտատերերից մեկն էր գրել, թե Զվարթնոց միջազգային օդակայանում գիշերային չվերթներով Հայաստան եկած արտասահմանցիները չեն կարողանում մուտքի վիզա ստանալ։ Անձնագրային և վիզաների վարչության աշխատակիցները տեղում չեն ոչ աշխատանքային օրվա պատճառաբանությամբ։ Ոստիկանությունը պնդում է, որ տարածված լուրերը իրականությանը չեն համապատասխանում սահմանային անցակետերում ծառայություն իրականացնող բոլոր ստորաբաժանումները, այդ թվում Զվարթնոց օդանավակայանինը, աշխատում են շուրջօրյա ռեժիմով առանց հանգստյան օրերի։